Ողջույն, սիրելի հետևորդներ, հարգելներս, այսօր պատրաստել եմ շատ համեղ և բուրավետ սալորի կոմպոտներ։ Սալորները հավաքելուց և հոսող ջրի տակ լավ լվանալուց հետո լցրել եմ քամոցը և թողել 1 ժամ, որպեսզի քամվի։ Սալորների վրա եղած ավելորդ ջուրը քամվելուց հետո լցրել եմ նախապես պատրաստված տարաների մեջ։ Յուրաքանչյուր 3 լիտրանոց տարայի մեջ լցրել եմ մոտավորապես 700 գրամ սալոր։ Սալորները տարաների մեջ լցնելուց հետո 5-ից 10 րոպե եռացրել եմ կափարիչները, այնուհետև չորացրել սրբիչով։ Հետո գազօջախին եմ դրել կաթսայով ջուրը։ 20 լիտր ջրի համար ինձ անհրաժեշտ է եղել 2 կիլոգրամ և 100 գրամ շաքարավազ։ Երբ որ ջուրը բարձրացել է եռման աստիճանի, ավելացրել եմ շաքարավազը, խառնել, որպեսզի շաքարավազը չնստի կաթսայի հատակին, այնուհետև բերանը ծածկել եմ և թողել, որպեսզի ջուրը լավ եռա։ Ջուրը երբ որ սկսել է լավ եռալ, լցրել եմ տարաների մեջ և պահածոյացրել։ Տարաները պահածոյացնելուց հետո ծածկել եմ տաք սրբիչներով և թողել այնքան ժամանակ, մինչև հովանա, այնուհետև տեղափոխել մառան։